Երկիր մեդիան ներկայացնում է։ Սոս Սարգսյան։ Լոռվա աշխարհի հանճարեղ ծնունդը, նվիրյալ մտավորականն ու ազգասեր հայը։ Նա մեր Նահապետն ու Ձորի Միրոն է։ Ինչ էլ որ խաղաց, երբեք օտարի զգեստ չհագաւ։ Ինչ էլ որ ներկայացրեց, հայի ճակատագիր էր, հայերեն խոսք էր, հայի հայացք էր։ Եւ ամենեւին էլ պատահական չէ, որ Խորհրդային Միության եւ Հայաստանի ժողովրդական արտիստին Սոս Սարգսյանին հենց ժողովուրդն էլ անվանեց կինոնահապետ։ Սարգսյանների տան պատուհանից երևում էր բլուրների հետևում թաքնված ու լուսնի շողերից լուսավորված թափանցիկ երկինքը, որի վրա նրբորեն գծագրվում էին անտառի երկարաձիգ ու հպարտ սոսիների մութ գծաստվերները։ Միգուցե հենց դրա համար էլ հայրը որդուն սիրում էր Սոսի կանչել։ Դե ամենավառ հուշերը իհարկե կապված են իմ հոր հետ, որովհետև շատ հետաքրքիր մարդ էր, ամբողջական էություն էր, այնպես, նա հողեղեն, իսկական ռանչպար, իսկական տղամարդ, առնական, այնպես հզոր։ Այդ կերպարն է մանկությունից իրեն, այդ տեսակ կերպարն է մնացել իմ մեջ։ Հորս, որը 7 երեխայի հայր էր, Ստալին կոչեցյալը տարավ բանակ, մանր, մանր երեխեքով պիտի պահեր։ Տարավ 4 տարի, 3 տարի ու կես գնաց պատերազմ, շատ ծանր օրեր էին։ Բոլոր դժվարությունները պատերազմի հետ կապված մենք այնտեղ տարել ենք։ Այդպես էր, միայն ես չէի, հարևանությամբ եւ այլն։ Մի ընկեր ունեի, հարևան էր մեր, հարևանի տղան էր, ասեց՝ «Սոս, կարող է պատահի մենք մի օր կուշտ լինենք»։ Ասի՝ «Կարելի է, երևի», բայց շատ ծանր էր իսկապես, անասելի։ Պատերազմից հետո էր շատ ծանր էր։ Հետո հայրս եկավ հիվանդ, պատերազմից արդեն վիրավոր էր, հիվանդ էր, չէր կարողանում աշխատել, շատ բարդ էր մեր ապրելակերպը։ Երևում է շատ ես կարդում։ Ես հարգում եմ կարդացող մարդկանց։ Վարպետ Մկրտիչ, իսկ դու ի՞նչ էիր անում։ Ես ոչինչ, դարբնություն։ Ամերիկայում դարբնոց կա՞։ Հարկավ, Սենեկայում մի մեծ ախորանոց կար, ձիեր էինք նալում։ Վարպետ Մկրտիչ, Սենեկան ախր հին հռոմեացի փիլիսոփա էր։ Հա՞, հետաքրքիր է։ Ես իրավունք ունեի, ինչպես Ջեք Լոնդոնի հերոսները, ասենք թե շներ պահել, սահնակ սարքել շան, նարտի, նարտի, այսպես ռուսերեն ասում են։ Շատ ռոմանտիկ կյանքով ենք ապրել, մեր մանկությունը շատ ռոմանտիկ է անցել։ Իդեալներով, գաղափարներով տարված է, մարդասիրությամբ, ազնվությամբ լցված, այդպիսի շրջապատ էր մեր շրջապատը։ Ստեփանավանը փոքրիկ քաղաք էր, բայց շատ հարուստ քաղաք էր, շատ կիրթ քաղաք էր։ Սերը հիվանդություն է։ Պատկերացնում ես, սերը Բեմը կլանել էր Սոս Սարգսյանին դեռ փոքր տարիքից։ Այնքան առեղծվածային էր այնտեղ ամեն ինչ, այնպես խորհրդավոր էր, հեքիաթային, կախարդական ու գրավիչ։ Թատրոնը տոն էր նրա համար։ Ես մեր փողոցում ամենատարիքավորն էի։ Դե տարիքավորն էի, 29 թվի ծնված, 40 թվին ինչ պիտի լինեմ ես։ Հա։ Հա, 11 տարեկան, 12, 13։ Իսկ մեր փողոցը բոլորը կովեր ունեին, եւ կովերը որ սկսում էին ծնել, այդ տղամարդիկ չկային։ Կանայք գալիս էին գիշերով եւ մեր տան պատուհանը թխկացնում, ասում էին՝ «Սոսիկ, Սոսիկ, արի կովը ծնում է, արի օգնի»։ Գնում էի, օգնում էի, որ հեշտ ծնի։ Այդպիսի բաներ։ 1950 թվականին Սոս Սարգսյանը Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի ուսանող էր։ Ուսումնական այդ խումբը մեծ չէր, բաղկացած էր 9 հոգուց։ Ընդունելության քննությունների ժամանակ ընտրությունը կատարել էր Վարդան Աճեմյանը։ Կյանքումս թատրոնում եղած չկայի, չնայած Ստեփանավանում կար թատրոն, հետո գնացի։ Բայց ուշք ու միտքս մի ինչ-որ ներկայացում խաղալն էր։ Եվ ես ուրեմն նստեցի, ինչ-որ բան գրեցի, ինչ-որ պիես գրեցի եւ մեր նկուղում, տան նկուղում մեծ նկուղ էր, վարագույրներ սարքեցինք երեխեքով, բան եւ այլ եւ այլն, եւ այդ ներկայացումը խաղացինք։ Ես մի մտածում եմ, այդ ինչ մղում էր իմ մեջ։ Հետո ընկերներս այդ երեխեք ասում էին, Սոսիկ, քեզ մոտ ստացվում է, մեզ մոտ չի ստացվում։ Չգիտեմ ինչն էր ստացվում, ես այն ժամանակ չէի կարող հասկանալ։ Հուսանք, որ իմ երեխաներիս երեխաները եւ ձեր ծոռները կապրեն մի աշխարհում, որը թող որ ոչ էսքան հարմարավետ, բայց փոխարենը մի քիչ ազնիվ լինի։ Վաղզարի երազանքն իրականացավ։ Ավարտելով Գեղարվեստաթատերական ինստիտուտը, Սոս Սարգսյանի առջև բացվեցին Սունդուկյանի անվան պետական ակադեմիական թատրոնի դռները։ Ես իհարկե ծրագրային արվեստագետ եմ, ես ծրագրով եմ աշխատել ամբողջ կյանք, ինչի համար եմ խաղում, այդ ինձ համար շատ կարևոր է, ինչ եմ ուզում ասել, դա շատ կարևոր է ինձ համար։ Բայց նաև ես կարծում եմ, որ, ասենք, լավ, բարձրաճաշակ արվեստը նույնպես ազգային արժեք է դառնում։ Երազում եմ ցեղս դառնա կապուտաչյա ու շիկահեր, ինչպես եղել ենք, ու թախիծն ու տագնապը մեր երեխաների աչքերում վերանան։ Ցեղս մաքրվի վերջապես կեղտոտ արյունից, մեր գեները չեն մեռել, ծվարած են մեր մեջ, երկնեց երկիր, երկնեց երկինք, երկնեց և ծովն ծիրանի, խարտյաշ պատանեկիկ, երանի տեսնեմ։ Մեծ զավթիչները առաջի բանը, որ արել են ժողովուրդների հետ, խլել են նրա մշակույթը, խլել են նրա մտավորականին, որովհետև թատրոնը, գրականությունը, կինոն, այդ բոլորը նպաստում են այն բանին, որ հասարակությունը կազմավորվի, հասարակությունը ձևավորվի և, ասենք, այդ իմաստով կոմունիստները շատ խորամանկ ու խելոք էին, նրանք ծառայեցնում էին իրենց և թատրոնը, և կինոն, և արվեստը, և գրականությունը։ Այս մեծ կառավարությունը կանչում է, թե եթե, կարծում է, թե եթե, ասենք, մի մինիստր կարծում է ինքը մինիստր է, պրծավ, բայց քեզնով չի, տղա ջան, մինիստրը այսօր, վաղը չես, հետո որ մինիստր ես, այս ժողովրդին ինչ օգուտ, քեզ օգուտ, գնա քո տունը, քեզ համար քո գործը արա։ Ամեն մի պետական, ամեն մի գործիչ պետք է ուշադիր լինի արվեստի նկատմամբ, մշակույթի նկատմամբ։ Թեև թատրոնը Սոս Սարգսյանի համար այն սրբավայրն էր, ուր մինչ օրս նա ոտք է դնում խորին ակնածանքով, բայց և նույնչափ անվերապահ նվիրումով նա տրվել է կինոարվեստին։ Ինչպիսի հրաշք, Վան Փափազյան։ Կարճ ժամանակ անց Սոս Սարգսյանը նկարահանվեց եռանկյունի կինոնկարում։ Դերասանն իրավունք դարձավ ազգային կինոարվեստի դիմագիծը որոշող բազմաթիվ դերերի անզուգական կատարողը։ Եվ ինչպես դիպուկ բնորոշում է Գևորգ Էմինը, Սոս Սարգսյանն այն տաղանդավոր դերասաններից մեկն է, ով ազգային ոգի ու շունչ է տալիս ոչ միայն մեր թատրոնին, այլև, որ ամենից կարևորն է, մեր կինոարվեստին։ Գրիգոր ջան, էդ ինչ ես ելել։ Գրիգոր ջան, եկել եմ, է։ Գրիգոր ջան, քու ապին եմ, է։ Եկել եմ, Գրիգոր, ստի եմ։ Նանա ղարկել ա, որ քեզ տանեմ մեր տունը։ Գալիս չես։ Մակիչն ու Զանին ռենկը դերը կանգնած քուչամբ էր էդ պահը։ Գրիգոր, խոսա, է, Գրիգոր ջան։ Եկեք։ Կարոտում եմ բանին, Հեղնար աղբյուրի Ուստա Մկրտիչ։ Շատ լավ մարդ է, շատ խելացի մարդ է եւ ոչ միայն կարոտում եմ, մտածում եմ, որ կարող է ավելի լավ խաղալ, ավելի լավ կատարել, այդ գործը անել։ Շատ լավ կլիներ, որ եթե մի անգամ էլ նկարահանվեի, բայց չստացվեց։ Շատ բարձր մարդ է, շատ խելոք, իմաստուն, ամեն բան հասկացող մարդ։ Այդպիսի կերպար ես չեմ խաղացել։ Էդ ո՞վ իմ անուն կու տայ, ընձի կը կանչի։ Մեր ժողովրդի հավաքական հատկանիշների մարմնավորումներն են Սոս Սարգսյանի բարձր վարպետությամբ կերտած հերոսները, որոնց շարքում նշանավորվում է Նահապետի կերպարը։ Իրենց երկիր, անուշ հող ու ջուր կորցրիր են, էս քարքարոտ ղռ հողի համար կռիվ կենեն։ Ջուր ջաղացն ի տար է, չախչախի համար նստեք կու լան։ Նահապետից անմիջապես հետո Սոս Սարգսյանը նկարահանվեց «Ձորի Միրո» ֆիլմում, որտեղ ընդգրկված է նույն պատմական ժամանակաշրջանը։ Ամենահեշտ ինչը որ ես խաղացել եմ, իմ ամենակարևոր դերն է Ձորի Միրո։ Շատ հեշտ եմ խաղացել։ Ոչ մի տառապանք, ոչ մի փնտրտուք, ոչ մի դես ու դեն։ Շատ ինքը իրեն ծնվեց իմ մեջ, ինքը ապրեց իմ մեջ եւ այդպես ներկայացավ։ Դե իհարկե հետք թողել է նա էլ, Նահապետն էլ, մյուս դերերն էլ, ասենք թե Խնձորի այգու բանը ապերը, թողնում են հետք, ուզես չուզես թողնում են։ Դերասանությունը ինչ որ մի սատանայական խորհուրդ ունի իր մեջ, սատանայական խորհուրդ պարզապես։ Անդրեյ Տարկովսկին ասում էր, ակտյորը это не люди, ասում է, а кто? Человеки, ասում էր, человеки։ Հա, մի ինչ-որ զարմանալի խորհուրդ կա, որ ինքը դերասանն էլ չի հասկանում իր հետ ինչ է կատարվում, ինչու է կատարվում, բայց սատանի մատը այստեղ խառն է, էլի, ոնց էլ ուզում ես հաշվի։ Սոս Սարգսյանը նկարահանվել է ավելի քան 40 ֆիլմում, ամենուրեք ցուցաբերելով իրեն բնորոշ տաղանդ։ Թերևս հաջողությունների գաղտնիքը պետք է փնտրել անվանի դերասանի այն ձևակերպման մեջ, որ յուրաքանչյուր նկարահանման ժամանակ պետք է մտածել, որ կատարում ես քո ամենակարևոր դերը։ Սա է հաջողության բարձունքներին հասնելու գաղտնիքը և դերասանի, և արվեստագետի, և մարզիկի, և ցանկացած մասնագիտության տեր մարդու համար, ասում է արտիստը։ Որ քեզ կանչում են, ինչու չես բարեհաճում ժամանել։ Քեզ որ կանչում են, ինչու չես բարեհաճում ժամանել։ Ինչու կոտրեցիր։ Աշխատավոր ես ձևանում։ Ինչու կոտրեցիր։ Քեզ որ կանչում են, ինչու չես բարեհաճում ժամանել։ Դե գործը վերջացնել գալու է։ Ձենդ կտրի, քեզ չեն հարցնում։ Սոս Սարգսյանին ԽՍՀՄ ժողովրդական արտիստի կոչում շնորհելու առթիվ Հենրիկ Մալյանը գրել է. «Իմ խենթ, խելագար, իմաստուն ծերուկ ու իմաստուն մանուկ։ Հպարտ, առնական, անսխալ ու սխալական մի բնավորություն։ Երեկվա, այսօրվա ու վաղվա մասին ճիշտ և ճիշտ քո և իմ հայրերի ու նաև որդիների նման դատող քաղաքացի ու արվեստագետ, նույն սրբությունները պաշտող և նույն ստերից ու նաև նույն կեղծիքներից սարսափող մի ադամորդի, հուզառատ, գերզգայուն, սենտիմենտալ, սառը, բանական մի անձնավորություն», գրում է իր խոսքում Հենրիկ Մալյանը։ Ես որ Ձորի Միրոն նկարահանում էի, ապարարում, մի տարիքավոր մարդ ասեց, թե ես քեզ մի նվեր պիտի տամ։ Ասի, ինչ նվեր, չէ, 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 նվեր պիտի տամ։ Բերեց և հին մի հրացան, այն հրացանը, որով ինքը կռվել էր, նվիրեց ինձ և դա սրբությամբ պահում էի։ Այնքան գործածած էր, որ վերջի ուրեմն բանը, խողովակը վերջում կրակելուց լայնացել է, այդքան հին, տանջված, չարչարված բան։ Հա։ Գագիկ անունով մի լավ ընկեր ունեի, ամեն ինչ ձեռից գալիս էր, սպանեցին։ Ասի, Գագիկ ջան, պատերազմը սկսվեց, էս հրացանը կարող ես ոտի կանգնացնել, կարգը, ասեց, հա, տարավ, սարքեց, կտրեց, բան և այլն, ուղարկեցինք Արցախ։ Էս տեսակ հրացաններով ենք կռվել այդ 10-ների դիմաց։ Ես տեսանք հրացաններով։ Սա մի սոսկալի, սոսկալի վիճակ էր մեզ համար, որից ազգը դուրս եկավ Սասնա ծռերի նման, հաղթանակած։ Այդ գիտեք ինչքան մեծ հպարտություն պիտի ապրենք բոլորս։ Վաղուց չէինք հաղթանակել։ Կհագնիս զինվորի շոր ու ասկյարների դեմ կգրվիս։ Ու քու ձեռքեր թող չդողան, Հարութ։ Չկասկածես, հայրիկ, ես գիտեմ, թե ում դեմ եմ գնում և ինչի համար։ Կհավատամ, Հարութ։ Կհավատամ։ Կռվե գառ, ընպես կռվե, որ մեր էս պստի հող լե ֆաշիստու ձեռ չընկնի, մեր հող չկորի։ Մի առիթով Սոս Սարգսյանը խոստովանել է. «Ինձ համար ամենամեծ զավեշտը դերասան դառնալս է։ Ես շատ ամաչկոտ եմ։ Եթե չորս մարդ է լինում մոտս, կաշկանդված եմ լինում։ Ես կգերադասեի շինական դառնալ, հորս նման։ Աշխատասիրությունը ժառանգել ու սովորել եմ Արտաշեսից, իմ հորից, և որի համար խոր խոնարհվում եմ նրա անունի առաջ։ Գործի մեջ գերանդի լիներ ձեռքին թե բահ, մուրճ կամ եղան, խնայել չուներ ոչ իրեն, ոչ ինձ։ Մեղքը նա է, ով աշխատել չգիտի»։ Նրա սիրած խոսքն էր։ Ես վերջին հաշվով գյուղացու տղա եմ, Ռանչպարի տղա եմ, հողի հետ կապված, մինչև հիմա կարոտում եմ։ Ես մանկությունից մինչև հորս կուլակաթափանելը հիշում եմ նրա գործերը, նրա դաշտ գնալը ամբողջ ընտանիքով, ասենք, ցորենը հնձելը, խոտը հնձելը, կարտոֆիլը ցանելը, հանելը, այդ բոլորը ինձ համար մի այնպիսի գեղեցիկ պահեր են, որ ես հիմա մտածում եմ, ինչ լավ կլիներ, եթե սովետը չլիներ, հորս կուլակաթափ չանեին։ Այ ես երազում եմ, ասեմ, ինչ լավ կլիներ այդ բոլորը չլիներ, ես հորս նման հողի հետ կապված մարդ լինեի, ինչ երջանիկ կլինեի հիմա։ Աս թռչուններէն կը սորվիս հաւատարմութիւն։ Երբ ջութեն զիրար զոյգ կազմեն, ալ չեն բաժնուիր։ Անոնք ընտանեկան հաւատարմութիւն մը կ'ունենան, որ զմայլանք կը շնորհէ մարդուն։ Եթէ հաւատարմութեան զգացմունքը առաքինութիւն է մարդոց մէջ, ապա ինծի կը թուի, թէ աս արարածներուն բնածին յատկութիւնն է։ Ուրիշ բան մըն ալ կայ, որ կ'ուզեմ գիտնաս։ Անոնք պարտականութիւն սորվելու բնազդ մը ունին։ Ուր ալ երթան, որքան ալ բարձր թռչին, վերջը տուն կու գան։ Իրենց բունը չեն մոռնար։ Մարդը բնությունից չարություն ունի իր մեջ։ Եթե չես դաստիարակում նրան երեխա ժամանակվանից, դա սոսկալի բան է դառնում։ Բայց եթե դաստիարակում ես, ասում ես մեծին հարգի։ Եվ այդ անպետք լակոտը, հա, հարգում է մեծին։ Ասում ես, երբ որ մեծը մտավ ոտքի կանգնի, նա ստիպված ոտքի է կանգնում։ Այսպիսի բան էր, որ սովորեցնում ես բարևի մեծին եւ այլն։ Նա կամաց-կամաց դա դառնում է իրեն սովորություն։ Թատրոնում Սոս Սարգսյանի կերտած հերոսները՝ Դոն Քիշոտը, Յագոն, Ջոն եւ Լիր արքաները, Հացավանի մացա կապերը, Սանիտայի թաղապետը ոչ միայն չափազանց խորն են ու համամարդկային, այլև ծայրահեղ հայկական են, քանզի ամբողջովին բխում են մեծ դերասան Սոս Սարգսյանի սրտից ու հոգուց։ Մարդը պետք է հավատը չկորցնի, պետք է հավատա։ Առաջին հերթին իր ուժերին, որ կարող է։ Եթե ուժերին, ինքը իր ուժերին հավատում է մարդ, նա ուրեմն հետևողական է եւ աշխատում է հասնել իր նպատակին։ Առաջին հերթին ցանկանում եմ, որ մեր ժողովուրդը իր նկատմամբ հավատը չկորցնի, հիշի, որ ինքը Մեծ մարդը, հայ մարդը թող մտածի, որ ինքը մեծ ժողովրդի զաւակ է։ Ինչու պիտի խեղճանա, ինչու պիտի նսեմանա։ Հետո կուզենամ, որ մարդիկ, հայերը, որտեղ էլ լինեն, ինչով էլ զբաղվելիս լինեն, արժանապատվությամբ ապրեն, արժանապատվությամբ։ Ռուսերեն մի հատ խոսք կա, ասում է, тело земле, душу Богу, а честь никому։ Հրաշալի է, չէ՞։ Շատ լավ։ Էս Աստված ինչի էսպես ըրաւ։ Դու ծնողներ չունի՞ս։ Թող քեզ էլ որդեգրեն էլի։ Ծերերուն չեն որդեգրե։ Ծերերը մենակ պիտի մնան։ Մենակ։ Սոս Սարգսյանի ստեղծագործական դիմանկարը լիարժեք ու ամբողջական չի լինի, եթե եղածին չավելացնենք նրա իմաստալի, խորհուրդներով հարուստ ասմունքը, հեռուստատեսությամբ կինոֆիլմերի կրկնօրինակման նրա ընթերցումները, ինչպես նաև փայլուն ելույթները հեռուստաթատրոնում և ռադիոբեմականացումներում։ Դրունք տեսանելյաց ներհակած, մինն ի լաց և մյուսն ի վրիպումն, ցայգ ցավագին երկու վտանգից, մինն լալով և մյուսն մահու, առավոտ սգո երկու բողոքմանց, մինը սաստից և մյուսն սպառնալյաց, արեգակունք երկու, ի երկուս ծայրից, մինն խավար և մյուսն կիսման։ Սոս Սարգսյանի աչքերում խտացած են իր կերտած հերոսների՝ Նահապետի ու Ձորի Միրոյի մեծ կորուստներն ու տառապանքները, Մկրտիչների անծայր թախիծը, Համբոյի անօգնությունն ու հուսահատությունը, Դիլան դայու անմեկնելի կարոտը, բայց այդ աչքերում նաև անառարկելի հաստատակամություն ու հույս կա, որ հավատ և վստահություն են ներշնչում, թե կա ճշմարտություն, կա ճիշտ ու շիտակ ապրելու ձև, պայքարելու ու հաղթանակելու ձև։ Սոս Սարգսյանը, Լոռվա աշխարհի հանճարեղ ծնունդը, նվիրյալ մտավորականն ու ազգասեր հայը։ Նա մեր Նահապետն ու Ձորի Միրոն է, ինչ էլ որ խաղաց, երբեք օտարի զգեստ չհագավ, ինչ էլ որ ներկայացրեց, հայի ճակատագիր էր, հայերեն խոսք էր, հայի հայացք էր։ Եվ ամենևին էլ պատահական չէ, որ Խորհրդային Միության և Հայաստանի ժողովրդական արտիստին՝ Սոս Սարգսյանին, հենց ժողովուրդն էլ անվանեց կինոնահապետ։ Հիմա եթե ծառը, ասենք, ծիրանը բերք չի տալիս, տխրում ես։ Բայց երբ որ բերք է տալիս, ուտող չկա։ Խնդրում ես, հիմա ինչքան ասես գիլաս ունեմ, խնդրում եմ, ասում եմ, եկեք տարեք, կերեք, չեն գալիս, չեն տալիս, բայց որ չի բռնում, տխրում ես, ասում ես, իմ մշակած ծառն է, ինչու չի բերք տալիս, էլի։ Շատ փոքրիկ, բայց շատ ինձ համար սիրելի տեղ է, որովհետև և ինչպես տեսնում եք, օդն է մաքուր և խաղաղությունը, շատ լավ տեղ է, և ինչ որ չափով իմ կարոտը առնում եմ իմ մանկության հետ կապված։